Հայաստանում սոցիալապես խոցելի խմբերն առաջին հերթին նպաստառուներն են՝ թոշակառուները, նվազագույն աշխատավարձ ստացողները, ծերերը, հաշմանդամները։ Նրանց թվում ամենախոցելին վերջին երկուսն են։ Ասել թե նրանք պետության ուշադրությունից լրիվ զրկված են, ճիշտ չէ, բայց ճիշտ չէ նաև թե անհրաժեշտ ուշադրություն կա։ Ըստ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության ծնելիության անկման և արտագաղթի պատճառով 2016 թվականի հունվարի 1-ի դրությամբ աշխատունակ բնակչությունը այն է 16-ից 62 տարեկան անձին կազմում են մշտական բնակչության 66.3%-ը, աշխատունակ տարեկից ցածր անձինք, այսինքն 0-ից 15 տարեկանները, կազմում են 28%-ը, իսկ 63 տարեկան և բարձր տարեկի մարդկանց տիպը կազմում է մշտական բնակչության ընդհանուր թվի 12.9%-ը, 357,659 մարդ։ Վերջին 5 տարվա ընթացքում տարեցների թվականակի աճը բնակչության ընդհանուր թվականակում կազմել է 1.4% կամ 11,559 մարդ։ Այսպիսով Հայաստանը հայտնվել է ծերացող հասարակությունների վերին շեմին։ Տարեց բնակչության սոցիալական պաշտպանության համակարգում որոշ փոփոխություններ արվել են, օրենսդրական փոփոխություններ, անվճար պոլիկլինիկական օգնություն, սպասարկում, խնամքի հաստատություններ եւ այլն։ Բոլոր հաստատություններում միասին բնակվում է շուրջ 1370 մարդ, իսկ տնային պայմաններում սպասարկում է շուրջ 4000 մարդ։ Ցերեկային կենտրոններ են այցելում 2040-ը։ Տարեցների մոտ ամենաառաջին խնդիրն աղքատությունն է, որը հաղթահարել չկարողանալով շատերը դիմում են ծերանոցներ։ Ծերանոց դիմողների մեծ մասն ունեն երեխաներ, սակայն սոցիալական, ընտանեկան և այլ հիմնավորումներով փորձում են հարմարվել այդ կառույցներում։ Արտագաղթի դիմաց երիտասարդներն իրենց մոտ են կանչում կանանց ու երեխաներին ծերունի ծնողներին թողնելով միայնակ։ Ճգնաժամի ու զանազան այլ դժվարությունների պատճառով հարազատները հաճախ դժվարանում են տարեց ծնողներին գումար փոխանցել, և վերջիններից միակույսը մնում է ծերանոցը, եթե իհարկե տարիքը բավականացնում է և կամ հնարավոր է լինում տեղավորվել։ Վերջին 5 տարիներին Հայաստանում միջին կենսաթոշակն ունի հետևյալ պատկերը. 2013 թվականին 31,000 դրամ, 2014 թվականին 36,000 դրամ, 2015 թվականին 40,440 դրամ, 2016 թվականին 40,510 դրամ, 2017 թվականին 40,510 դրամ, ընդ որում բազային թոշակը 5 տարում աճել է ընդամենը 2,000 դրամով, 14,000-ից դառնալով 16,000 դրամ, որին կավելանա 800-ական դրամ առաջին 10 տարվա ստաժի համար և 500-ական դրամ հետագա տարիների ստաժի։ Փաստ է, որ Հայաստանում հատկապես գյուղական վայրերում աշխատանքային ստաժ գոյություն չունի և մարդիկ ստանում են հիմնականում բազային, ցածր թոշակ։ Հայաստանում նվազագույն սպառողական զամբյուղը 2017 թվականի մայիսին մոտ 57,000 դրամ է, այսինքն մարդ պետք է ամսվա ընթացքում նվազագույն օգտագործի այդքան գումար յոլա գնալու համար։ Մի կողմից կառավարությունը սահմանում է ապրելու համար նվազագույն գինը, մյուս կողմից վճարում է դրանից ցածր գումար և պատվիրում գլխի ճարը տեսնել։ 2014 թվականին կառավարությունը գնաց խորամանկության 15%-ով բարձրացրեց թոշակները և թղթի վրա աղքատության գծից դուրս բերեց թոշակառուներին, արդյունքում աղքատ թոշակառուները դուրս կան ծայրահեղ աղքատության շեմից և զրկվեցին նպաստից։ Բայց կա պաշտոնական հաշվարկ, թե ծայրահեղ աղքատ 68,000 կենսաթոշակառուներից ծայրահեղ աղքատը 12,800-ը։ Այդ մարդիկ փաստորեն ստիպված են առավել ձգել գոտիները, օրինակ գոյություն ունեն բարեգործական ճաշարաններ Երևանի 2-3 վարչական շրջաններում, որտեղ հասնելու համար որոշ տարեցներ ոտքով մի քանի կիլոմետր են անցնում, երթուղայինով ամենօր երթևեկելու հնարավորություն չունենալով։ Ակնհայտ է, որ այսօրվա սահմանված կենսաթոշակներով անհնար է գոյատևել, ուր մնաց խաղաղ ապահովված ծերունական կյանքի մասին երազել։ Բնականաբար հիմնական հույսը կամ երեխաներն են, կամ էլ դրսից հարազատների ուղարկած տրանսֆերտները, իսկ եթե այդպիսի աղբյուրներ չկան, ինչ պետք է անեն այս մարդիկ։ Ընդ որում, ապահով ծերությունը միայն սոցիալական վիճակով չի պայմանավորվում, քանի որ Հայաստանը լայն թափերով գնում է դեպի ծերացում, ուրեմն խիստ կարևոր է առողջ ու ակտիվ երկարակեցությունը, ինչը ըստ կառավարության վերջին որոշման ներառում է ֆիզիկական առողջություն, ֆինանսական ապահովություն, արդյունավետություն ու զբաղվածություն, անկախություն, լավատեսություն, հասարակական կյանքում ներգրավվածություն և այլն։ Իհարկե լավ է, որ թոշակառուին հնարավորություն է տրվում և աշխատել, և թոշակ ստանալ, բայց հարց է, բացի պահակի աշխատանքից փողոցում աներ առևտրով զբաղվելուց, էլ ինչ կարող է անել թոշակառուն, որտեղ աշխատել, ինչ է առաջարկվում նրանց։ Այժմ ունենալով այսքան խնդիրներ, կառավարությունը ռազմավարություն է մշակել առողջ ու արժանապատիվ ծերացում ապահովելու համար ու սահմանել միջոցառումների ծրագիր, բայց այս պարագայում քանի կոպեկ արժե ապահով ծերության ռազմավարությունը։ Ընդ որում, նոր ռազմավարություն է բերել նախորդի հիմքում դրած ցուցանիշներին չհասնելով հանդերձ։ Լավ է, որ պետական ծրագրեր մշակվում են, այսպես կոչված ճանապարհային քարտեզներ են ծրագրում։ Ավելի կարևոր է, սակայն, կոնկրետ միջոցառումների իրականացումը,
ասում է, եթե ցանկանում ենք, որ մեր կողքին իրենց այս երկրի լիարժեք քաղաքացի զգան, կյանքի հասուն շրջանը թևակոխած մեր հայրենակիցները, մեր հայրերն ու մայրերը, մեր տատիկներն ու պապիկները, մենք ունենում ենք ժողովրդական մի իրավիճակ, որ տագնապահարույց է եւ ունի էլ ավելի խորացման միտումներ։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կանխատեսումները վկայում են, որ Հայաստանը շուտով կհատի այդ շեմը, իսկ 2050 թվականին 65-ից բարձր տարիք ունեցողները կկազմեն բնակչության 22-23%-ը։ Սա այսօրվա տեմպերով շարժվելու դեպքում, իսկ մեր կառավարությունը այլ տեմպերով շարժվել կարծես չի կարող։